Հայաստանի կինոմիության կրթական մշակութային ծրագրերից կինոն ուսուցիչ նախագծի ամառային դասընթացում այսօր Սարոյանական օր է։ Կինոյի փոքրիկ սիրահարները քայլ առ քայլ պարզում են, թե ինչպես է մեծ գրականությունը էկրանին վերածվում մեծ կինոյի։ Կինոգետ Անետա Երզնքյանը չափազանց բարձր է գնահատում այս նախաձեռնությունը։ Նախագիծը շատ լավն է, որովհետև այն ինչ որ մենք մտածում ենք, որ կարող էր արվեր դպրոցներում, հանրակրթական հաստատություններում, մի ժամանակ կինոկրթություն այդպիսի առարկա կար, եւ հետո արդեն ինքը դուրս մղվեց, չկա այդ առարկան, եւ հիմա ես կարծում եմ կինոմիությունը նախաձեռնել է մի շատ լավ նախագիծ, որը որ ասես լրացնում է այդ բացը։ Օրվա քննարկումից առաջ երեխաները դիտում են Սարոյանի «Իմ սիրտը լեռներում է» պիեսի հիման վրա 1975-ին ռեժիսոր Լևոն Գրիգորյանի նկարահանած ֆիլմը։ Այս ֆիլմը հայ և ռուսական կինոյի ու թատրոնի հսկաների մեծ արտիստների մի ամբողջ պատկերասրահ է։ Ֆիլմի գեղարվեստական ղեկավարն էր Յուրի Երզնկյանը, սցենարի հեղինակները Պերցի Թունչյանն ու Բագրատ Հովանիսյանը, իսկ դերերում են Արուս Ասրյանը, Սոս Սարգսյանը, Ինոկենտի Սմոգդունովսկին և Նիկոլայ Գրիցենկոն։ Ֆիլմը դիտելուց առաջ երեխաներին հանձնարարվել էր կարդալ ոչ միայն «Իմ սիրտը լեռներում է» պիեսը, այլև մեր ինքնության մասին Սարոյանի խոհագրությունները։ Մենք փորձում ենք մտածել, սովորեցնել, կարծում եմ դա ստացվում է։ Եվ այսօր դուք եկել եք մի պահի, որ մենք հանձնարարել էինք Սարոյանը կարդալ, ես երեխաներին հանձնարարեցի Սարոյանի «Հայ մուկը» և «Հայն ու հայը» կարդալ։ Երեխաների մեկնաբանությունները վերլուծելու փորձերը շատ անսպասելի ու ինքնատիպ են, բայց բոլորին միավորում է այն լուսավոր հայացքը, որ տեսել են ոչ միայն Սարոյանի տողերում, այլև էկրանին, հենց դրան էլ մեծված է նախագիծը։ Մի շատ լավ սիրում պատմություն կա, երբ Կարեն Դալակյանը Սարոյանին հարցում է, քո ամենասիրելի բառն ասա, Սարոյանը ասում է «Արև»։ Շատ կուզեի, որ հատկապես մեր անարև որերում, թեև ամառ, բայց անարև, հենց այդ բառով, հենց այդ հայացքով երեխեքը դիմավորեն Սարոյանին ու աշխարհը։ Երամսյա կինոդասընթացի օրերին արդեն հասցրել են անդրադառնալ մեր գրականության և կինոյի մեծերին՝ Թումանյան, Բեկնազարյան, Մաթևոսյան, Բակում, Սահյան, և դեռ մեկ ամիս շարունակելու են ծանոթանալ մտորել այն կարևոր ուղերձների մասին, որոնք լավ գրականությունը փոխանցում է էկրանին։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։